Դեռ տարիներ առաջ ճարտարապետական գեղեցիկ լուծումներով այս շքեղ կառույցի տեղը կիսավեր կամարներ էին, մնացորդները Շուշիի հանրահայտ իջևանատան։ Հին իջևանատանը փոխարինած Հոյակերտ կերպարվեստի թանգարանը ստեղծման օրվանից այցելուների պակաս չի ունեցել։ Այս սրահները հաճախ են բազմամարդ ու աշխույժ աղմուկով լեցուն լինում։ Առիթներն էլ տարբեր են՝ դասական համերգներ, ցուցահանդեսներ, կերպարվեստի սիրահարների, դպրոցականների կամ զբոսաշրջիկների այցելություններ։ Շուշիում կերպարվեստի պետական թանգարան ստեղծելու գաղափարն ու նախաձեռնությունը ակադեմիկոս Գրիգորի Գաբրիելյանցինն էր։ Թանգարանի ֆոնդն էլ հավաքագրվել է հիմնադրի շնորհիվ, բացառապես կամեցողների նվիրատվություններով։ Այսօր թանգարան ունի աշխարհի ամենատարբեր ծայրերից բերված ոճային բազմազանությամբ առանձնացող մեծ հավաքածու՝ բնանկարից մինչև գծանկար, նատյուրմորտից մինչև դիմանկար։ Հավաքագրված գործերի մեջ առանձնահատուկ տեղ ունեն հայ մեծերի մի շարք գործեր։ Այսօր կծանոթանանք դրանցից երեքին՝ հայ դիմանկարչության երևելի ներկայացուցիչ Ռուդոլֆ Խաչատրյանի ստեղծագործություններին։ Դիմանկարչությունը, որպես կերպարվեստի դժվարագույն ժանրերից մեկը, համաշխարհային արվեստի պատմության մեջ արդիական է ու պահանջված։ Դիմանկարի ժանրի անվանումը ինքնին ունի ֆրանսիական ծագում, այն է պատկերել, վերարտադրել ինչ-որ բան այնպես, ինչպես կա, կամ վերստեղծել մարդու որոշակի անհատականության կերպարը։ Այսօր կներկայացնեմ թանգարանի լավագույն դիմանկարներից Ռուդոլֆ Խաչատրյանի աշխատանքները։ Աշխատանքները թանգարանին են նվիրել բարերար Արմեն Դավթյանը և Զավեն Գևորքյանը։ Ներկայացվող Լևկասի հերոսները մեզ ծանոթ, բարետես, հմայիչ և հպարտ կեցվածքով անհատներ են, գիտության և արվեստի ներկայացուցիչներ, բեմի մեծ վարպետներ Սոս Սարգսյանը, Արմեն Դյուգարխանյանը և բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը։ Ռուդոլֆ Խաչատրյանը հայ դիմանկարչության հսկաներից մեկն է։ Նա առաջինն է Լևկասի վրա սեպիայի ուսանգինայի օգնությամբ ստեղծել գեղանկարչական գործեր։ Լևկասը կավճի կենդանական ծագումով, սոսնձի և կտավատի ձեթի խառնուրդով սպիտակ հիմնաշերտն է, որը պատված է հայտյա տախտակին։ Այն միջնադարում օգտագործում էին սրբապատկերների համար։ Ռուդոլֆ Խաչատրյանն այս տեխնիկային դիմեց, երբ թուղթն ու մատիտն արդեն բավարար չէին մտքերն ու ցանկությունները արտահայտելու համար։ Մի անգամ Լևկասի վրա աշխատող նկարչին խնդրեց, որ իրեն տա Լևկասի տախտակը։ Մի ամիս արվեստանոցում պահելուց հետո դրա վրա ինքնադիմանկար արեց ու տեսա, որ հրաշք բան է, որովհետև թուղթը մեռած նյութ է, իսկ Լևկասն իր մեջ կրում է կավիճ, կենթանի մի գույն, և սկսվեց մի նոր արվեստ, ասում է Ռուդոլֆ Խաչատրյանը։ Սոս Սարգսյանի դիմանկարի առանցքում անհատի ներաշխարն է ու արտաքին կերպարային կողմը։ Այստեղ արտաքինը դերասանի կենսաբանական տեսակի արտացոլումը չէ, այն իր մեջ ներառում է մարդու բնավորության, արտաքին կերպարի ու հոգևոր կյանքի առանձնահատկությունները։ Ռուդոլֆ Խաչատրյանի դիմանկարները ոչ միայն բացահայտում են բնորդի էությունը, այլև ամբողջացնում են ժամանակակից հայի կերպարը։ Այս առիթով Տարկովսկին գրում է. նրա նվիրվածությունը հայրենի երկրին, հարազատ ժողովրդին շրալլորեն արտահայտված է հայ մշակութային գործիչների դիմանկարներում։ Թանգարանի դիմանկարների շարքում առանձնահատուկ տեղ ունի դերասան Արմեն Ջիգարխանյանի դիմանկարը։ Ներկայացումից առաջ աշխատանքն իրոք արվել է ներկայացումից առաջ, սակայն ակնհայտ է, որ այստեղ խոսքը ոչ թե կոնկրետ որևէ ներկայացման, որևէ դերի մասին է, այլ պատկերված է ականավոր դերասանի առհասարակ տարբեր կերպարներ մարմնավորելու կոչված արվեստագետի հոգու զսպված խրովքը։ Դիմանկարի մեջ Ռուդոլֆ Խաչատրյանը կարողացել է դերասանի դեմքին դաջել նրա բոլոր ապրումները և յուրովի ներկայացնել դերասանի ներաշխարը։
Իսկ այս դիմանկարում Սիլվա Կապուտիկյանն է 20-րդ դարի հայ գրականության և հասարակական դեմքերից մեկը, պոետ ու աչքերի մեջ պոեզիան է ճախրում։ Ինքնատիպ տեխնիկան, հիմնականում սպիտակ հիմնաշերտը, վիրտուոզ գծանկարին հաղորդում են շոշափելի ծավալ, յուրատեսակ խորություն և պատկերման համալիրը թողնում է գունանկարի տպավորություն։ Դիմանկարում նախապատվությունը տալով հերոս անհատին, նկարիչը վեր է հանել բանաստեղծուհու ինքնաբավությունը, յուրօրինակությունը, եզակիությունը։ Նկարիչը նրբորեն զննել, ուսումնասիրել և վարպետորեն մարմնավորել է հույզերի, հույսերի, սիրո ու ցավերի հզոր երկչի հոգևոր ներաշխարը։ Մեծն Ռուդոլֆ Խաչատրյանը Քոչարին է աշակերտել, նա գնում էր Քոչարի արվեստանոց և Քոչարը, տեսնելով Ռուդոլֆ Խաչատրյանի գծանկարները, բացականչել է Լեոնարդո Դա Վինչի հոգին ողջ է և անվերապահորեն կարող ենք ասել, որ Ռուդոլֆ Խաչատրյանը հայ Լեոնարդո Դա Վինչին է։